Application that is Selenium Station. Իմ անունը Սարգսյան, արդեն 4 տարի աշխատում եմ Workfront Armenia-ում որպես Automation Quality Insurance Engineer. Ընդհանուր Workfront-ով որ չգիտի, Work Management Cloud-based application-ն է, ու կառավարում է ձեր բոլոր աշխատանքները մի կետում. Իրականում կփորձենք այսօր ինչ-որ basic բաներ սովորել automation-ի մասին և հատկապես Selenium automation-ի համար, որը նախատեսված է UA-ի համար. Ինքը մի քիչ մեծ տոպիկ է, ինչ-որ մի ժամվա մեջ քննարկելու համար, բայց կփորձենք ինչ-որ բաներ basic սովորենք, թե ոնց կարելի է framework սարքել ու բաբշե ոնց կարելի է Selenium-ով տեսնել. Նախ նայենք մեր presentation-ը ում համար ստեղծվել, որ automation factory-ն աշխատացնելու մասին, developer-ներ, QA-ներ, ու լավ լինի, որ թեթև իմանանք ընդհանրապես ինչ automation tool-ը ու բոլոր նրանց համար, ովքեր ուզում են իսկապես real սարքեն automation framework. Դա տոպիկներն է ընդհանուր, թե ինչի մասին ենք խոսելու. Սկզբից ինտրոդակշն կանենք ընդհանրապես ինչ հա տեստինգը, ոնց հա լավ տեստինգը կազմակերպել ու ընդհանրապես ֆրեյմվորքը դասավորել, խոսենք architecture-ի մասին, թե ոնց հա պետք Selenium architecture-ը դասավորել, ու տեստ կանենք մի քանի Selenium տեստեր ու փորձենք on the fly մի հատ տեստ գրենք, մի հատ ֆրեյմվորքի լավ ու վատ կողմերով, երբ պետք է փակտանալ ինչ պետք անել ու best practice tips-երի մասին խոսենք. Okay, introduction սկսենք ընդհանուր առմամբ նայենք ընդհանրապես ինչ տեստինգներ գոյություն ունեն։ Ունենք unit testing, ունենք տեստեր, ունենք integration տեստեր, որը ավելի մի քիչ բացված, ավելի կլասերի միջև տեստանում բանա, ու ունենք մեր UI testing-ը, որը որ պայմանականորեն եկեք անվանենք black box automation testing, ու այսօր կքննարկենք black box automation testing-ը Selenium-ի օրինակով, որտեղ այլ թուլեր չկան։ Հիմա ավելի պատկերավոր լինելու համար սա unit test-ի տարբերակն է, այսինքն ինքը իզոլացնում է մի հատ class, ու այդ class-ը իր ամեն ինչից անկախ սկսում է տեստանել, առանց որևէ iteration-ների մոգված տարբերակով։ Integration test-ը ինքը մի քանի class-ների միջև iteration-ներ է սարքում ու սկսում է class-ը իր հետ տեստանել։ Ու black box testing-ը, որը որ մենք այսօր ավելի ենք վանում, user-ի տեսանկյունից ընդհանուր ամեն ինչ ոնց աշխատում։ Այսինքն տեստինգը կազմակերպելուց մենք անում ենք user-ը միակ տեսակի տեստինգն է, որը արվում է user-ի տեսանկյունից, այսինքն տեստ ենք հանուստում ենք այն, ինչ որ user-ը իր աչքերով տեսնելու է։ Գլոբալ առումով մենք պիրամիդական տեստինգի որը շատ լավն է, ինքը ուզում է այս պիրամիդայով ուզում ենք ասենք, որ automation-ի core-ը հիմնական պետք է լինի unit testing-ը, որը որտեղ մեծ է։ Նաեստը հետո երկրորդ level-ում պետք է գա բան integration test-երը, API test-երը, վերջում մի բուջուր տեխնիկի functional testing-ը, որը որ UI test-երն է, հա, UI test-երը, ու ահա որ փոքր հատված մնում է manual-ի, այդ թողում են այն մասերը, որոնք որ կամ շատ դժվար է ավտոմատացնել, կամ բաբշե պետք չի ավտոմատացնել։ Ուստեղ մենք տեսնում ենք նաև այս հատվածում, որ ինչքան ներքևի layer-ում ենք մենք ավտոմատացնում, այնքան ավելի էժան է company-ի brand-ը։ Ինչքան վերևում ենք ավտոմատացնում, այդքան ավելի թանկ է։ Ինչքան է լավ բան այդ Selenium testing-ը, իրան չարաշահել պետք չի։ Իրան պետք է կոնկրետ acceptance testing-ի, acceptance criteria-ներ ստուգելու համար ու ընդհանուր ուղղությամբ functional testing-ի համար։
Հիմա մի փոքր sense նայեմ, ինչա ոչ Selenium-ը։ Selenium-ը մի հատ մամնատ բացած web driver-ն է, որ մի քիչ է դուքսան, որը որ ապահովում է remote control browser-ը։ Ինձ կոդերը ապտում ցալում, ինձ մոտ է դեստան։ Ինքը ունի support լիքը ծրագրավորման լեզուների, այսօր մենք կփորձենք Java-ով կփորձենք control panel-ը անել ու նաև support հանում բոլոր, բոլոր չէ, միգ օսերը ու բոլոր բրաուզերները։ Նույնիսկ մենք կարող ենք Selenium-ով տեստանել mobile application-ներում բրաուզերի մեջ ճրման տեսնել, այսինքն mobile version-ները անել դա։ Մի փոքր պատմություն Selenium-ի մասին, որը ստեղծվել է 2004 թվականին, եղել է scripting language փոճուր, որը որ JavaScript-ա տեստարել այն, եւ հետագայում ինքը դարձել է Selenium RC-ն, որը remote control-ն է, որը նաեւ հայտնի է Selenium 1 անունով։ Ուրեմն 2006 թվականին ռիլիզ արեցին այն, ինչ որ հիմա մենք օգտագործում ենք, web driver-ը, որը ուրիշ անունով նաև հայտնի է Selenium 2, եւ իսկ 2009-ին իրանք merge արեցին remote control-ը web driver-ի հետ ու ստացան այն, ինչ որ հիմա մենք ունենք։ Ու 2013-ին իրանք ինչ որ API-ն ռիլիզ արել, որը որ էլի օգտագործվում է հիմա։ Իրականում Selenium-ի product-ները իրականում սրանք են, core-ը JavaScript-ն ասածնա, որ 2004-ին release եղել, remote controller Selenium 1-ն է, web driver-ը այն, որ մենք հիմա օգտագործում ենք ուսումնասիրել ենք, Selenium server-ները հնարավորություն ա տալիս server-ներ ծախել cloud-based, որոնք որ այդ continuous integration-ները բան լինեն Selenium-ները։ Selenium I think in terms of fun բանը, բայց շատ բան բան է, ինքը Firefox-ի plugin-ն է, որը որ record անում քո step-երը, ու run-ը տվյալ բանն աշխատում է, բայց դեռ track-ում է ու փաստի առաջ չի կան։ Ու Selenium Druid-ը էլի virtual machine-երի համար զուգահեռ տարբեր browser-ների վրա ու տարբեր suite-ներով լանալելու հնարավորություն է։ Եական հասկանանք բավարշե մենք քենք անում այդ automation testing-ի ինչի համար։ Խի մի անգամից են story-ն develop channel, test channel-ը ուղարկել։ Ամենաառաջի խնդիրը այդ regression-ի խնդիրն է, որ developer-ների մեծամասնությունը ասում են, բայց այդ երեք աշխատում է, բայց չի նշանակում, որ հիմա աշխատում է։ Regression-ի խնդիրները լուծելու համար մեզ պետք է ամուր automation suite, որ անընդհատ իրանք տան լինեն ու մեզ տվյալներ տան։ Միակ տեստինգ տարբերակ Selenium-ով այդ black box automation testing-ը, որը դա ասեն absolute requirement, այսինքն դու տեստես անում business logic-ը, business logic-ը user-ի տեսանկյունից, ուրիշ մնացած տեստ պրոմոքը չեն տալ։ Ու մեկ է leverage ասվածը, երևի շատ-շատերը unit test գրում են, մոտավոր ով կարա ասի, ասենք մի տող production code տեստանելու համար, քանի տող unit test ապետ։ 7-ից 8, միգուցե նաև 10, մինիմում 5 անգամ ավել կոդ ես գրում։ Իսկ այս Selenium-ում, այս black box automation testing-ում, դրանց մի տողով տեստանես 100 տող production code։ Այսինքն իրանք կոդերը ավելի քիչ են ու ավելի լոգիկա, ավելի մեջը կենտրոնացած ու ավելի շատ բան տեստանում, քան unit testing-ը։ Բայց չի նշանակում, unit testing-ը վատն է, ավելի լավն է։ Ավելի լավն է։ Հիմա մենք ընդհանուր ինչ ենք փորձելու անենք այսօր մեր approach-ը որն է։ Իրականում ունենք web application, մենք պետք է ստեղծենք մեր framework ու test suite, որը աշխատելու է մեր այդ framework-ի հետ։ Մի քիչ ավելի լուրջ, ավելի մանրամասը այս layering-ը կբացատրենք իրանք ոնց են աշխատում իրար հետ։ Պետք է այդ տեստերը պարզ լինեն, հնարավորինս պարզ, այսինքն երբ մարդը տեստում է ինչ արած, ինքը ստուգում է մի բան ու հասկանում են բոլորս ինչա ստուգում։ Ու երբ որ ես ամեն ինչ լավ ասարկած, այս framework-ը լավ է, այս framework-ը սարքի համար մի քիչ շատ ժամանակ է գնում սկզբի ժամանակում, այսինքն այս framework-ը սարքում, այս տեստերն առաջ չի գնում, բայց հետո այնենց արագ է տեստերը առաջ գնում, այնենց հավես ասում, որ դաժե հավես է, էլի ասում, մի երկու տեստ էլ ներգրեի։ Այդ ավելի շատ նման է նաև, երբ մենք տաքսի ենք նստում, հա, միջև ամրագոտին եք ապում, միջև հաշիշն է միացնում, միջև ուր եք գնում, բան այդ process-ը դժվար է, բայց հենց որ այդ process-ը անցնում է, հենց հավեսով գնում ենք, հենց ուղիղ գնում ենք, էլի ինքը շատ նման է այդ process-ներին։ Հիմա մենք ոնց ենք պլանավորում դիզայնանել մեր architecture-ը։ Ունենալու ենք տեստեր, framework, Selenium ու web application։ Դեմը այս ցանկացած layer-ներից ցանկացածը կարա iteration մեջ մնի, կապ կարա ունենա մենակ իր հարևանների հետ։ Են երբեք տեստը Selenium library-ից ոչ մի քոլ չպետք է անի։ Պետք է անի չես framework, այսինքն տեստը կապ ունի framework-ի հետ, framework-ի հիմնվածա Selenium-ը, ու Selenium-ը նաև browser-ի մեջ բաներ անում։
իրանց հենց կապը խախտեցինք, մենք հետագայում խնդիրներ։ Տվյալ բանին կարճ լուծում արել, բայց հետագայում հաստատ խնդիրներ են։ Ավելին, այդ framework-ը պետք է ավելի շատ բաժանվի այդտեղ մասերի։ Օրինակ, workflow-ները պետք է առանձնացվի։ Կամ navigation-ները առանձին, page-երը առանձին։ Ինչքան առանձին լինի, այդքան հետագայում maintain-անելը հեշտ է լինում, երբ արդեն application-ը մեծ է լինում։ Ու մենք այս ամեն ինչը անում ենք, որ հետագայում ինքը հեշտ լինի։ Արդեն այդ որ start-ը եղել է, ու մենք անթատ տեսնում ենք, մեր համար որ հեշտ է։ Ու այդ բանը հասկանալու համար ավելի այդ framework-ի օգտագործման համար։ Այս տեստը գրված է առանց framework-ի օգտագործման, այն մի կտորը գրած է framework-ի օգտագործման։ Ինչ անում ստեղ։ Հենց տեստի մեջ մի հատ web driver-ը սարքում։ Իմիջիալս ասեմ, որ building Selenium-ը պատժականում մենակ Firefox, իրան հենց իրան գրում են Firefox-ին համար։ Այնտեղ կա արդեն երրորդ մասի գրած web driver-ներ, որ կա մնացած համար, այսինքն նույնիսկ իրան site-ում եթե նայենք, նախ գրածա, որ երրորդ մասի ստեղծած web driver-ներ։ Դրա համար այսօր որպեսզի շատ գխացանակներ չունենք նաստրոյկաների հետ կոն սեթափ անել, որ ուրիշ բրաուզերներով, մենք աշխատենք Firefox-ով։ Driver-ը բացում է page-ը, login page-ը սարքում, բացում է edge-ը, հետո type and username, password, login։ Այս նույն ամեն ինչը կարող ենք իրեք տողով։ Այդ չի նշանակում, որ այս հատվածը չի արվում։ Այս հատվածը էլի արվում է, բայց արդեն framework-ում արվում։ Այսինքն այն որ ինքը Selenium driver-ը սարքում iteration մեջ է մտնում Selenium-ի հետ, library-ի հետ։ Դա արդեն գնում է framework։ Ու մենք կանչում ենք framework-ից դուք այդ method-ները, որը ավելի հեշտ է readable-ը։ Ու մենք ամեն ինչ պետք է անենք, որ կոդը լինի նաև հասանելի սովորական QA-ներին, այսինքն եթե նույնիսկ ինքը կոդ չի գրում, կոդ գաղափար չունի, տեստը տեսնելուց QA-ն գոնե պետք է գաղափար ունենա ինքը ինչա տեսնան, որովհետև սովորաբար արդեն ինչքան կամպանիան մեծանում է, Selenium տեստերի suite-ը գնում է QA-ի maintenance-ը, այսինքն QA-ն է սկսում maintenance-ը անել, քան developer-ները ավելի շատ է unit testing-ը անում։ Հիմա եկեք փորձենք մի քիչ coding system այդ ոնց հարինում, ոնց աշխատում, ու կփորձենք մի կտոր զուգահեռ անել, որպեսզի ավելի հեշտ լինի հասկանալու համար։ Շատ մեծա, չէ՞։ Ես դերում եմ։ Ես մի քանի հատ այս GitHub-ում եմ գցած այս կոդերը, այդ Facebook-ի event-ում կամ հետագայում ով որ ուզում է կարա առանձնել ուղարկեմ։ Կա ինչ որ տեստվի մի քանի բան սարքած, օրինակ տեստ, որը ստուգում է Workfront site-ին open position-ները ու մեզ ինֆորմացիա է տալիս։ Ուփայ անում։ Ապլայ հենց չենք։ Ապլայ արդեն դուք անում։ Օրինակ ստեմ մի հատ տեստ ունենք, որը որ ստուգում է, եթե կա արդյոք Հայաստանի office-ում open position թե չէ։ Դրա համար ինչ ունենք։ Մենք ունենք սա տեսնա ու ունենք framework-ը։ Framework-ում ինքը բացվում է workfront-ի edge-ը, framework-ում scroll-ը անում։ Այս ամենը հավաքում ենք ստեղ, օրինակ գնում է creators։ Ու տեստը global arm-ով ինչ է անում, կարող ենք տեստը run անենք։ Ինքը մեզ չի փանել դա։ Մենք տեստը եթե ունենք open position, տեստը pass արնել։ Եթե չունես, fail արնել։ Դե ինտերնետի արդյունքն է։ Open position չունի։ Կարանք դուք գովազդային հոլովակով մտնենք, որ եթե հետաքրքրված եք, նաև print-ի տարբերակները սեղանին են open position-ների։ Այդ նշանակում է, այդ նշանակում է Երևանում open position ունենք, եթե մանրամասը պետք է ստեղծենք։ Հիմա մի հատ ուրիշ տեստ ունենք, որ ստուգում է արդյոք այդ open position-ների մեջ automation QA engineer-ի position կա թե չէ։ Global arm-ով ինքը նույն բանն է անելու, ուղղակի նաև որպես տարբերություն open position-ներ, նու ստեղ մի քիչ ուրիշ ձևագրած, որ ասենք միանգամից career page-ն են բացել, այլ չեն գնալու main page-ից navigation-ը։ Այս main page-ը framework-ի գաղափարն է մեջ։ Այո։
Եկ մի անգամից նավիգեյտեր անք, որ էլ կոմ չգնաց, մի ստեպ առաջ գնաց, այսինքն այն մասը համարվում որ տեսնեն կարելի, որ կլիկ են կարելի open position-ը դնել, եւ այստեղ պետք է ունենանք Այդի փաստը նույն բանը կարելի անել ցանկացած նո բնականաբար ցանկացած այդի հետ մի հատ էլի օրինակ որ պատրաստ ունենք այդտեղ Google-ում էլի ինչ որ page ունենք սարքած որ բացվում Google-ը Google-ն ասում ինչ որ բան անել այս տեստը իսկ ով կարա ասի ինչ անում որ Սերժոյի դաշտը առաջին ենն է այո Հիմա կարանք հիմա ստուգ ենք բանում Google-ի search result-ում, որ ֆոնդ առաջիննա, թե չէ։ Հավերց կեշերը մանքին նոր։ Հակամ պարտում պարձես։ Նեք կոմենտ գրես միտա։ Հիմա որպես նենց workshop-ի ինչ-որ հատված, առագարակ կարանք մի հատ բուջուր տեստ գրենք, որը որ գնա կսխմի request trial-ի վրա ու կտեսնի, որ երբ որ required field-երը check լրացնում, նեղերում message-ա գալի, որ դուք պետք է ասենք կոնկրետ name-ը տաք։ Իրականում տեսականորեն, որպեսզի դա տեսնենք, մտնում ենք այս home page-ի վրա, սա մինուս անեմ։ Սխմեմ, տեստը մեր պետք է սխմի ստեղ, հետո սխմի ստեղ ու տեսնի, որ ստեղ ինչ-որ error message-ներ կա։ Դրա համար առաջինը մենք ինչ ենք անում։ Ստեղ bar bug-ը Selenium-ով աշխատելու համար հարմար բան է, բայց իք մարդիկ նաև նախընտրում են օգտագործել Chrome-ինը, որը որ իրան մարդկա էն է հարմար, ես հարմարվում եմ սրա վրա։ Ստեղ կարանք նայեն, թե այս button-ը ինչ CSS ունի, նու class ունի, ոչ թե CSS։ Որ վերցնում ենք նաև unique-ը, որ edge-ի վրա չկրկնվի։ Այստեղ far bug-ը ունի far finder, որը որ կարանք տենանք մեզ վերցրած CSS ճիշտ է թե չէ։ Այդ class է CSS։ Ինքը button-ը, չգիտեմ, երբ մա ինքը նշում է, որ for button-ի մասին է խոսքը։ Ու այս CSS-ը copy ենք անում ու գնում ենք կոդում։ Ոնցոր matching-ը է դուք ես տվել։ Ահա։ Որովհետև նույն բաթնը ուրեմն ներքևում է կա։ Այստեղ էլ կա։ Դե քանի որ ինքը դրան առաջինն է, բայց առաջինը որ ինքը դելա առաջինը, ու կարող ենք մեկը վերցնել։ Չէ, դա էլ բաթնի զրա։ Ուրատիկոն։ Չէ, դա դիկոն։ Դիկոն գիդեր քիչ։ Հիմա մեկ-մեկ ընդհանուր առմամբ automation ժամանակ, երբ որ real application-ի վրա ես գրում եմ, գնում եմ ասեմ UI developer ջանի դես, դեռ ասենք unique բան չես դրանից IP-ը պետք դիր։ Ու մենակ իրանք շատ դժվարությամբ են մեկ-մեկ դնում, բայց արդեն սովորել են, իրանք հիմա ասենց պայմանավորված ունենք, եթե մեզ պետք է unique ID, դու դիր ID, որ ես դա օգտագործեմ։ Բայց դե քանի որ ստեղ տենց Explorer-ը ալել չհասցրեցինք դիկոյին։ Շատ դեպքերում ID-ի դեպքում էլ է խնդիր առաջանում, վերջնական դեպքում X path-ով որ վերցնում ես, դա խնդիր ընդհանրապես չի լինում։ X path-ի մենք խոսում ենք X path-ը օգտագործելուց, որովհետև եթե ունեցել ենք Selenium-ի մեկի ժամանակ օգտագործում ենք նաև X path-ը, բայց X path-ի ժամանակ լիքը խնդիր ունենք բան AI դա կանանելու, այսինքն 70%-ով ինքը էլեմենտներ չգտնում։ Ես ինձ ասում եմ, ես մոտ 300 տողանոց ասեմ գրել եմ e-commerce-ի, որ ինքը ամենադժվար ֆիլտրերն է փորձում ու նման խնդիր ID-ի կամ եթե CSS-ով էի մարգալի դնում կամ ID-ով, բայց ի վերջնական տարբերակ միշտ XPath-ը ասենք օգնել է տվյալ դեպքում։ Դե մենք բացառում ենք, մենք կոդերում ոչ մի հատ XPath չկա տեստերում։ Միանշանը որովհետեւ դրա երբ որ suite-ը մեծացա մենք past-ի առաջ կանգնեցինք 3 ամիս մենք մենակ ցեփան XPath-ը բան ենք CSS-ի ենք վերածում որ գոնե Internet Explorer-ն է խնդրում նա դրա։ Դե քանի որ մեր դառը իրականությունն ենցա որ պետք է Internet Explorer support անենք։ Եթե դիպատ 7-ը support անեն, հա ժամանակին 7-ն էլ է support անում, որ ահա որ էլ ասենք մենք դիք խնդիրներ ունենք։ Դա համալա JavaScript ոչի բան։ Ուղղակի բան է, եթե enterprise software-ը, եթե դիպատը support անեն 7-ը, ավելի դրանք դուք։ Կարելի է դրանք specific support-ը սրանի վրա զարգացնել։ Դա կարող է։
Հիմա այս մեթոդը, որը որ մեզ թույլ է տալու, հետագայում մեզ թույլ է տալու, որպեսզի մենք կլիկ անենք այդ բաթնի վրա, դրա համար մենք վերցնում ենք driver-ը, գտնում ենք element-ը, նշում ենք ինչով ենք ուզում գտնենք, այս բաղադրում ենք ցեզ բան class-ն գտեք, CSS electro-ով ենք վերցնելու, նույնստեղ կարող եք ID-ով, class name, link դա դաժե բան link-ի մեծ string-ը վերցնեք, որը որ մարդը սիրում չի։ Քեզի կարելի է գրել ասենք ուրիշ մեյլով, չէ՞։ Ուրիշ, այնտեղ support-ի ցանկացած բան։ Այո, ասենք էս բայը, ի՞նչ framework-ա, որտեղ է ցավը։ Selenium-ից, Selenium-ից է այնտեղ։ Ահա, իսկ ինձ էս selector-ները, ասենք jQuery-ի նման selector-ները, որ կարաս նայես, ասենք էս class-ը մեջ էս մյուս class-ը, ամ last child tam last child yes at hands banner ցույց տամ ձեզ page-երի մեջ Google-ի ժամանակ այդ հենց child-ով վերցրածա որ վերցնենք առաջ սկսենք հարցը server-ը ռեքտես դնալը check մենք հիմա ստեղ մի հատ մեթոդ ունեցանք, որ որ կլիկ անում եք child-ի վրա, մեզ մի հատ ուրիշ մեթոդ պետք է, որը որ կլիկ անում end user child-ի, end user request-ի նականի վրա։ Այս դանդը լավ պետք մեզ, ելի նույն բաղակայով կարան իրակ class-ը վերցնենք։ Ինքը դե ես վերցնում եմ կարա ստեղ right click-ով վերցնես, բայց հեսա right click-ով վերցնեմ, դասեք ինչ հատ ալում։ Ենքը էլի կգտնի այդ բաթնը, բայց այդ CSS-ի երկարություն այսնենց կգտնի։ Իսկ այն ձևը, որպես ես բան լոգիկա վերցնում ես, որը որ քո համար դեպ բանա, unique-ա, հա։ Լինում ես sense մի բան։ Կավադրանի տանը դարա, բայց ոնց էլ որոշում, ինչքաննա coverage-ը սիլենում տեստերով, որտեղ այդ ամեն ինչ, կամայական story, թե critical path-երը մենակ, ինչ եք որոշում, cover-ը անում ենք սիլենումով, թե չէ։ Cover-ը, մեր բարագայում հիմնական cover-ը առում սիլենումով, նում մեր սաղ acceptance test-ը ավտոմատացված է, ամեն հանդիսից հետո որ դումա, որ սաղ սիլենումով դրած, ու այն ինչ որ JavaScript-ա, որը որ հիմա մոտը փորձում ենք Angular-ը անցնելու նաև unit test-եր գրել դրանք մաքրելու համար, Selenium-ից մի քիչ փոքրացնելու, ու Ajax call-երը հիմնականում են բաները, որը այս function-ը scope-ի focus-ային mod, այդ ինչ տոկոսա կազմում, էլի։ Եթե անկեղծ այս պահից ունենք, շատ ունենք, կարող ենք մի 30 նոր story-ներ կառուցենք։ Նոր story-ներով կգնի մի 10-ից 20% կախված story-ից։ Կարո դալես թորի 5% է։ Կախոցը։ Վերջում դրան կանդրադառնանք, նեղ մենք ոնց ենք հիմա մեր suite-ը փորձում ավելի։ Ու ինձ այս maintenance-ն հաջորդ հարցը դնում է, բայց մյուս տեսանկյունից ինչքան ժամանակ է ծախսում այդ UI test-երի maintenance-ի վրա, չէ՞ 20% շատ չէ, բայց։ Հա, մի հատ դեթալ է ծախսում, որոնք, հա, չի կարա մոտը չունենք։ Խնդիր ունենք, որը որ այդ բան continuous integration-ը իրանք հաճախ flaky են դնում։ Ու ամենամեծ ռեսուրսը դա է պատմում։ Ու շատ ժամանակ ասենք hover-ը issue-ները բան եւ այն շատ լուրջ քննիներ կա, որ սաղ տեստերի վրա համատարած են, ու այդ խնդրումը մի քիչ բան է, ավելի ակտուալ է։ Ունենք այլի ինչ որ անիմաստ պատճառներով fail-ը, ասենք focus-ից ընկավ, հա, ինչ որ fail-ի ու ինքս սկսում է fail-ը դնել։ Դրա համար հիմնականում ինչ որ մեկը դրա մեկը ինչ որ ժամանակ առ ժամանակ, ասենք 3 ամիսից 1 մի ամսով զբաղվում է այդ տեստերը փորձելու ճիշտի բերենք, որը որ իսկապես մի քիչ հաճելի չի, բայց պետք է արվի, որովհետև այդ արագ գնում ես, ասենք 10 անգամ փաստալում, թվում է թե տեստը լավն է, հա, ինչ-ինչ ընդհանրապես փաստալում, բայց մեկը տեսում ես, ասենք մի ամիս հետո սկսում է 1-1 fail-ը դնել, որը որ ասենք merging-ի բանի problem առաջացնում է, դա մարդիկ չեն կարող։ Սա հոգանոց development team-ին քանի սիլենի automation տեսք հարթածն է։ Մի հատ նշանը։ Դաժը 20% գեներացված working-ի մի հատ։ Հա։ Որովհետև այդ ձեր testing-ի փոթորմասն է։ Ինքը ամենա քիչն է, տոկոսային առնում, դիմի ասենք, եթե unit to integration-ը գրում ասենք մի հոգի կամ երկու հոգի, ստեղ ես հոգի ապե։ Հիմա մենք մեր թիմերում sense-ը ասել կոնկրետ Selenium-ի վրա աշխատող չկա, որ ասես ես Selenium-ը ուսում։ Այն անում ենք unit integration-ը Selenium-ի թիմը, չէ՞։ Unit-ը միゃ։ Դե հա, մենք լավ ենք։ Unit-ը միゃ։ Մարդ չա։ Գա developer որ TDD-ը անում ու իրան վեճի։ Էս նույն բանը
ունենալու ենք նաև ստեղ, որպես երբի բացնի վրա է դու։ Հիմա արդեն այս ֆրեմվորքի համար այսքան կտոր սարքեցինք, որը որ դրած ենք ֆրեմվորքի մեջ։ Հիմա արդեն տեստի մեջից մենք կանչել ենք սրան, մենք ոչ մի իտերեշն չունենք, մենք չգիտենք դերսերինում լիպը բավշե ինչ անում։ Մեզ մեծ հետաքրքրում է մեր մեթոդները ստեղ։ Այս պարագայում մի հատ չէ, այս պարագայում 4 հատիկ ֆայլ է։ Այս page-երը հավաքած սրան։ Բայց ես հետո վերջում ցույց կտամ մեր real մեկ մեծ application-ի մեջ framework-ը բավեշե ինչ ա դառնում հետագայում, երբ որ ձեր մոտ լինի մասը 3000-4000 հատ սերենում տեսպես framework-ը բավեշե ինչ տեսնում է։ Վերջում դա կանդա դառնա։ Տեսա simple-ն այն չէ, ամենա բնիկի տարբերակով հավաքած ինչ որ բանա, որ մաչելի։ Հիմա մենք այստեղ նյու ենք անում, որպեսզի բացնենք main page-ի բացում ենք, մենք մի հատ բացում ենք, այսինքն լոդում ենք այդ URL-ը կանչում է, հետո main page-ում click on request validate, հետո ես քանից հետո արդեն ենք անում մյուս ֆայլի վրա։ Բնականաբար real application-ների ժամանակ duet-ի ժամանակը կոնֆիգուրվար։ Հա։ Երբեք ու ինքը փաստացի գնաց քթաբանը, մեզ մտած մարդը ստուգեք դերերում, այլ բան չի։ Բեթի ժամանակ երբեք տեստերում չի սլիփ դնել, սլիփ հանդիպել ու մարդը դնել սլիփ, միչեվ սպասեն լոդի, այսինքն դա կոնֆիգուրվում չէ, այսինքն ինքը նախ երկարությունն է տեստը ռան։ Ես դեռ միտեղ դրել եմ wait, որը որ ամենա իմ կարծիքով ամենահարմար տարբերակից մեկն է, քանի որ Google-ում սրճանից ինքը աջակցով է քոլոգ արդյունք միանգամից ռելուատ չի անց քո page-ը, Selenium-ը միշտ ստուգում է, որ հաջորդ քայլին անցնելուց առաջ արդեն իսկ loading-ը դադարեցին, այսինքն page-ը loading-ի մեջ չի լինի։ Բայց երբ որ աջակցում է, ինքը արագ-արագ սկսում անել, այսինքն նայում է ինքը ready page-ը ու սկսում է ստուգել, տեսնում է, որ չկա, ասում failure-ը։ Դրա համար կոնկրետ այս search-ին անելու համար sense հնարավորություն կա web driver page-ը կոչվում։ 10 վայրկյան իր timeout-ն է, 10 վայրկյան հետո ոչինչ չլինի, ինքնուր fail կանի։ Ու ասում ես, որ սպասի մինչև կոնկրետ element երևա։ Այս պարագայում ես սպասում եմ մինչև այս result-ը երևա։ Հենց այս result-ը երևա, ասում եմ դինա առաջ։ Այսինքն նշանակում է, ինչ բան է։ Այդ timeout-ը մեկը աշխատել է, չէ՞, 10 վայրկյան։ Կարող է սпасեմ ու չգա, տեստը կարա դեռ 30 վայրկյան դա։ Դե դեռ 30 վայրկյան դա։ Դե որ ասեմ 30 վայրկյան չտանու քեսի դեպքում, եթե նման ուշացումը դնում այդ։ Դե այս դու կարաս կոնֆիգուրան, այսինքն թայմաուտ ինչքան պահի։ Այդ կախված ձեր application-ի արագությունից կարա դա, այսինքն իմ կարծիքով 10-ը արդեն շատ է։ Որովհետեւ ես էլ 10 եմ դրել, որովհետեւ լայվ է, այսինքն կարա ինտերնետը պատմել, ու ես 10 վայրկյանի կարիք ունեմ, դրա համար 10 վայրկյան դրել։ Բայց երբ որ local application-ի վրա եք աշխատում, ինքը դիտի մի մաքսիմ 5 իր կարծիքով։ Եկեք մի հատ, ես 7 որի հետ։ Այդ ուզ web driver-ը։ Ես այդ երբ աշխատում եմ։ Դրանք անդրադառնա, քիչ օգտագործել այդ այդին կանդրադառնա։ Դա ես ես կսկսել ասեմ, թե այդ բարիք բանա, բայց օգտագործել։ Միանում կանը խաղալ, ասենք, չգիտեմ։ Սկսեց զարուսած մեզ փոքր։ Ինքը ոնց է զարուսանում, ինքը դրմա driver-ը, ասում է driver-ը, այսինքն framework չկա framework։ Դու լիքը տեստեր ես գրում, եթե հանկարծ
ինչ-որ developer մտքով անցնի, որ field-ի անի, ոչ թե ասենք չգիտեմ field 1-ը, այլ արդեն field 2-ը, սա, պետք է անցնես քո բոլոր տեսքերով, ու սկսես edit անել, կամ դնես նորից զավիս անես, copy անես, տանես, իսկ այս տարբերակում փոխեց մի տեղ, որ field-ի անի ստեղ, գնում ես framework-ում field-ի անի փոխում ես, դու այդ problem չես, դու տեսքերը փաստեր լինի։ Այս framework-ը սարքելու հիմնական իմաստը այն է, որ ամեն էլեմենտի համար դու մի մեթոդ ես գրելու։ Այսինքն այս string-ը ոչ մի տեղ չի կրկնվելու։ Ավելի հեշտ է դնել այս framework-ում CSS selector-ի մեջ string-ը դնել, քան թե property-ն դնել, հետո property-ից կանչել, այդ արդեն այդ դրա համար է տարբերակով կարաս միած shape-ը սարքես, հետո իրան extend անես արդեն այդ տարբերակի մեջ ու ընդհանրապես եզրափակես այդ խնդիրը։ Տարբերական։ Data set-ը որի վրա դու գետ execute ես, էլի անում, դես real կյանքում։ Fix data set-ը, որտեղ ահա որ ինքը web application behavior-ը կապված է տվյալներից, հա, դես customer reads, amount-ից ինչա լծրած, ինչ task-երա լծրած ձեր դեպքում, ինչ project-ն է ասած, դա էլ fix data set-ը, թե ոնց է կենտրոնանում։ Շատ լավ հարց է, fix չի, մենք ունենք API հալ internal-սալ կար, որ ամեն տեստի համար unique preparation-ը կան։ Customer-ը ցարքում կոնկրետ իր տվյալներով, որի մեջ user-ներ կան, այսքան հատ, որին billing-ներ, ես իմ հաշվարկները բան ու վերջում ստուգում ես, թե ինքը ինչ ան։ Այսինքն սինքի վրա չենք հաշվում։ Test, class կամ test, կապված եթե մի class-ի մեջ 10-ը test նույն behavior-ով գնալու է, բնականաբար different նույն տվյալներով։ Նույն տվյալները օգտագործվում, բայց իրանք static չեն անում, համենայն։ Ամեն test-ը ինչ-որ unique բան է գնում։ Մենք առաջի դերում ենք։ String-ը ցարքում contain-ը ենք անում ու իրան կարելի է չգիտեմ ուրիշ լուծումներ տալ, բայց ես ինչ-որ առաջ լուծումներ եմ ստեղծել։ Ну, այս տեստի համար, որը որ մենք ուզում էինք հիմա մենք պետք է գտնել այս ja unique okay ինքը help block-ը ինքը sub վերցնելա որովհետեւ այս ամեն տեսնել ինքը այդ նույն unique չի էլի նույն իրան real test անելու համար ավելավա unique սարքեր բայց այս տարբերակում ինքը վերցնելու առաջինը այնտեղ մենք առաջինը ենք օգտագործում կարանք բանը վերցնենք սենց կարանք նաև տասնուկը առաջինը մենակ վերցնելու սենց մի քիչ եկարավից էլ բայց ավելի լավ է եթե real ասենք սա application-ը պետք է test անեն ինձ մեկ developer-ն ասում եք ամեն field-ին unique դիր որ test բացի ավելի հեշտ ուղղակի class-երով CSS-ը բանը ստանան test-ը բանը առաջի ասենք forum group-ի մեջ չի առաջի արա կարա միանշանակ կարա ես ենք հետո մասը որ սա արա դա դա էլի կարող դիքը չէ բանը դա friend-ը gamer ID-ի դասի մեջ ինչ կնա։ Գալի ավտոմատացնել է process-ը ֆինքսկի։ Դե ենթադրվում որ application-ը դրա դեպի անտամա,
Biraz ilerimi bildiğin kodu Aras, Prev, Parent, Child diye böyle okşamları onu itemenler jQuery. Çe çe, bana test selektimleri kart verdiler. Child ne, Parent ne? Biraz bildiğin kodu. Ha, yani byte test class var. Ben şu kanıtları hazırladım. Master mit Plan mit der Welt. Elin nun der Driver ist Personalwenk und Knellwenk. CSSO. Elin nun der Garant Container war nicht Garant Visible war nicht, weil es der Betraversion ist ein Web Element, weil das Web Element ist ein Elfenbartesche. Բայց այս բանը ավելի արագ լինելու համար կարանք ուղակի տեսնենք, որ այս sense text այդ CSS test-ով այդ element-ը պարունակում է։ Չէ, ուտվեն։ Բստի որ աշխատում։ Case sensitive. Ha. Main page-ում է, հա։ Ինտերո։ Պետք է հասնան հոն։ Մայր բանը կան, մենք միշտ որ հասած ենք։ Ասենք պրեզենտեշն, ինչ որ հարցեր կան, հետաքրքրում։ Ֆեյլ, եթե ֆեյլ, եկեք մի հատ ֆեյլ անենք։ Եկեք, չգիտեմ, ասենք քընթենզա անում, չգիտեմ, ուր է։ Մեծ գերի։ Սկրոլը ես եմ անում, այստեղ կամ որովհետև դեռ էկրանը որ այդպես փոշորացել է, ինքը մի քիչ դժվար է, բայց այնտեղ մեթոդ ունեմ գրած, օրինակ սենս հավես բան կա, որ կարաս տաս, որ scroll to, դու տալիս ես scroll to, ու ցեսով տալիս ես n element-ը, որը որ լինի կոդում։ Այն տալիս ես scroll to async element, ես ուղղակի որ այդ մասերը անընդհատ չխոսամ, դրա համար բաց թողես։ Կարաս scroll to ցանկացած page-ի ցանկացած element ինքը վերում է այդ կոդը։ Այդ հիմնակ, տեսեք fail եղավ։ Բայց մեսիջ չեն գրել, դա չի ճիշտ։ Scroll to-ն հիմնականում մեր application-ում օգտագործում ենք ու ինքը լավ բան է, որովհետև
երբ որ continuous integration-ը fail-ը արվում, մենք ունենք համակարգ, որ failure-ներից ինքը screenshot անում, ու գցում է failure-ին, ու հետո երբ որ մարդը ուզում է maintenance-ը նախի ավելում, ինքը screenshot անում, տեսնում է որ edge-ի վրա է failure-ը։ Ու այդ ժամանակ պետք է որ ինքը scroll թողածնի, որ գոնե դնաս որտեղ click արի ու ինչա արի։ Հիմա մի քիչ խոսանք այդ common failure-ների մասին, այդ մարդիկ ոչ թե սերելումից քեն սկսում framework-ը մի անգամից refactor անել ինչ որ բան, այնպես սկսած հետո։ Առաջինը record-ի տեստերը, իրանք վալն են։ Իրանք շատ էս փխում են, իրանք կփում են, այնպես փշրվում են։ Դրա համար պետք է ի սկզբանե record չանել, որ հետո սերելումից չի հաստատվի, չասել որ դա bad բան է, բաց։ Ինքը մեկ է, մի օր դուք այդ paste-ը առաջ կանգնում եք, որ այդ միքի շատանում եմ մեծանում է սույթը, դու պաստի առաջ եք անում ու որոշում եք, որ իրան պետք է ռեֆակտոր անեք, որովհետև արդեն լավ չի։ Հետո շատ անում առաջ է, այդ կարալ է բալ։ Framework երբ որ չեն սարդում, այլի նույն խնդրի առաջ եք, երբ որ framework չենք սարդում, ինքը իրոք կոնցեպտով սկսում է նմանվել ավելի շատ ծերինում մեկին, այսինքն երբ որ framework չես անում, տեստի միջից կանչում ես class-ը, find bias անում եւ այլն, ու ամեն տեստի համար դու find bias անում, հետո որ CSS-ը շատ ծուն է դառնում, ամեն փոփոխությունից հետո դու գնի paste-ի առաջ եք անում։ Ու նորից պետքա գրել տեստը next for readability, այսինքն production code-ի նման չպետք լինի։ Որպես ցերենում տեստերի մեջ ես դեմեմ ասենք try catch օգտագործել կամ ավելի ես սս բաներ օգտագործել, ավելի վերա տալ framework ու տեստի մեջ թողել շատ թեթև բաներ, այսինքն երբ որ դաժե ես չգիտեմ ինչա Java, կարդում եմ որ ասենք գիտեմ open main page կամ home page, ես հասկանում եմ click on այսինչ button, ելի հասկանում եմ տեստը ինչ անում, վերջում ինչ աստուքում, այդ հիմնականում որ քի բոլոր QA-ները հնարավորություն ունենան տեստ կարդան ու տեստ maintain-ան։ Մի հատ ուրիշ հետաքրքիր բան։ Պետք չի ավտոմատացնել այն, ինչը որ դժվար է ավտոմատացնել կամ չի լինում։ Այսինքն, երբ որ կոդը ավտոմատ գեներացնում է ինչ որ image, պետք չի դնելու այդ image-ը տեստանել, տեսնել ինքը ճիշտ է անում, թե չէ։ Ու օրինակ կարելի է ասենք մի հատ framework առանձին սարքել, որ ինքը սկսի image match անել, դեռ այդ image-ը փոխվես, թե չփոխվես։ Բայց արժի արդյոք այդքան ռեսուրս վառնել, որ ավտոմատացնեն դեռ որ այդ image-ը գեներացվես, թե չգեներացվես։ Մի հատ ուրիշ խնդիր, որ ուզում եմ առնդրադառնամ, տարբերենք error-ը failure-ից։ Error-ը այն հիմնականում ասում ենք error, երբ որ ինքը application-ի խնդիր կա։ Այսինքն ոչ թե կոդ տեսնա խնդիրը, այլ application-ի խնդիրը։ Իսկ failure ասում ենք մենակ այն ժամանակ, երբ որ քո assertion-ը, այն բանը, ինչի համար տեստը գրվել է, այդ բանը չի աշխատում, ինքը assertion failure-ա տալի։ Կարող է ասենք, չգիտեմ, դեղ server-ը timeout-ա գցում, ու քո տեստը արդեն error-ի պատճառով է, էլի fail-ը, ինքը քո տեստի failure-ը չի, որովհետև հիմնականում տենց խնդիրն ու մարդ տեստը փաշ չի լինում, բայց տեստը պետք է խորանալ քի փաշ չինում error-ը, թե failure-ը, այսինքն տեստի խնդիրը application-ի խնդիրն է, թե իսկապես ասենք feature-ը նորմալ չի դեպլոյվում։ Ընդհանրապես եթե այսքան տեստերը հավաքում ենք, մենք անպայման պետք է միտեղ իրանք run անել։ Չենք հավաքում, մենք ունենք լիքը տեստ ունենք ու ունենք ու ոչի բան չանենք։ Դրա համար continuous integration-ը ստեղ շատ չենք խորանա, որ իրանք ժամանակ առ ժամանակ run անեն։ Իդեալական տարբերակով լավ առնում, որ ամեն չեքինի, ասենք ամեն կոդ քմիթին run անի, որը մի քիչ ակտուալ, որը մի քիչ ռեալիստիկ չի։ Կարա մեր մոտ էս բանին քիչ է լինում։ Եղելա միջև 5 ժամ, հիմա 2:50-ում բացվում ենք podcast-ը։ Իշխան էս դա աշխատում ու ցույց կտամ հեսա։ Ցույց կտամ բավեշտ սլայսերը բավեշտ աշխատում մեր քիչ դեպի ցույց կտամ։ Ու լավ բան չեքին, բայց որ օրը մի անգամ էլ ռան լինի։ Օրինակ մեր մոտ ինչ ենք անում, մեկ շուր ենք անում, որ ամեն merge-ից առաջ, երբ որ branch merge-ը անում, սաղ տեստերը գոնե փաստերացնեն, այսինքն իմանանք, եթե դաժե failure կա, ինչի համար է, որ այդ branch-ից չի եւ այլն եւ այլ նոր merge գնա, այսինքն քանի դեռ branch specific failure կա, ինքը merge չի դիտի, որ այդ բանը չշատանա։ Նախորդ failure-ը ո՞տեղ է։ Այն կարող է regression-ի կամ integration-ի խնդիր լինի, կամ ինչ-որ test flake-ի է, ինչ-որ պետքա դրա վրա ինչ-որ QA աշխատի, որպեսզի բարձի քայն flake-ի օր։ Բայց դա մեկը ոնց է կազմակերպում, ես մի հատ team կամ ինչ-որ մեկը չի հետևում։ Ինչ-որ մեկը չի հետևում։ Սխմա բացնի ներջան, ասի։ Ձեր կամփաստը։ Ձեր կամփաստը։ Ձեր կամփաստը։ Ա, ու ես ինչ-որ մեկը չի կամ ցանկ։ Գնալի չեմ դասում։
Մի քիչ առաջ ասում եք, որ մեկ-մեկ ֆերեր արվում, ու իրեք ամիսը մեկ, ինչ-որ մեկը գտնում ստուգում ա, որ այդքան էլ հաճելի աշխատանք չի, ասեցի, ու ստուգում ա, հետո իրանց ուղում ա, իսկ ավելի ես չի, հենց երբ որ ֆերերը լինում ա, Ու ես աշխատում եմ կոնկրետ սթորիի վրա։ Ես չպիտի ժամանակ տրամադրեմ այն հին ինչ-որ սխալ բանը դնեմ ուղեմ։ Դրա համար իրանց իշուներ ենք բացում, բեքլոգում բացում ենք։ Հետո երբ ինչ 10-ից անցնում են, չէ՞ մեկը անթար արագ նայում է, որ նա ինչ։ Օրինակ, այսպես խնդիր լինում է թայմզոնների հետ կապված։ Օրինակ, կիրակի օրը իրիկունը ֆեյլ է անում։ Բայց կիրակի օրը իրիկունը ով է քննություն ինտեգրեշնը ռան անում, համարյա ոչ մեկ։ Բայց մեկ-մեկ ռան են անում, ինչ որ մեկը տնից ռան անում, որ առավոտ գա, գործը հեշտ լինի։ Ու տեսնում եմ, որտեղ ֆեյլ է եղել։ Ուտեն բռնվում է, էլ տենց ինչ-որ ֆլեկի քեյսեր են։ Պետք է դե ասենք time zone specific սարքեր։ Ասենք ֆեյլ, ասենք ֆեյլ է հա, հիմա պետք է հասկանաք, ռիլիզ տալու եք թե չի ասենք, այդ ֆեյլը։ Դե բնական է, եթե այդ բանին կախվա, այդ թորին ռուլետի չի, ու դու ապացուցում ես, որ դա ռուլետի չի, հիմնական այդ գործառումը automation queue-ին խորանում ենք, նախ ենք ֆեյլ եղան։ Եթե ինքը ֆեյլ է եղել հին լինելու կամ հին ռոբլեմի պատճառով, դա այնտեղ կոմենտարը, որ սա հին բան է ու ես իր համար լոգ եմ անում, իրան դդում եմ իգնոր, այդ տեստը ռան չի լինում, ոչ թե որ ինքը ֆիքսի։ Եթե ինչի։ Եթե ինչի ռելեթի դա այն սթորին, որի որ անում է, ինքը պարտավոր է ֆիքսի ու մեկ շուտ ունի, որ ինքը փասարի։ Այսինքն դա քեյ ինժիներն է անում։ Քեյ ինժիներն է անում դական։ Եթե սքեջուլ դեզնից որա ինքն իրան մենք ունենք հիմնական main repository-ները, այսինքն master release-ը ու developer-ը, իրանք ամեն օր երկու անգամ ռան են լինում։ Բայց ես աշխատում եմ, ասենք, develop-ից քաթարած ինչ-որ branch-ում, ես այդ մեկը ինքս ինձ եմ ռան անում։ Երբ որ ամեն ինչ նորմալ է, merge եմ անում develop։ Այդ develop-ը մեկ է օր երկու անգամ ռան անում ու ինչ-որ QA-ի հետևում է, որ նաև նորմալ է վիճակ, այսինքն չեն մտիկը չեն merge-ել։ Մեր continuous integration-ի մի հատ edge-ը էս է։ Այս ստեղ տեսնում եք, օրինակ, դես Selenium failure ունենք ու նայում եք, որ ինքը ժամանակ առ ժամանակ fail է անում։ Բայց ինքը մեծամասնությամբ փաստ է, այսինքն ինքը flake-ի տեստ է, ինքը մի հատ ուշադրության կարիք ունի այս տեստը։ Մեկը պետք է իրան ժամանակ դրամադրի։ Ու այս հատվածում դուք կարող եք տեսնել, թե մեր test suite-ի քանակները ո՞նց են։ Այս մեր մոտ մի քիչ շատ ուժեղ օրենքներով մտցրել ենք, որ պետք է ամենաշատը լինի unit testing-ը ու բարեբախտաբար կար ժամանակում իրանք շատացել են։ Այս պահին մոտավոր հաստատ 4500-ին ունենք integration-ները 8000 քանիսա ու ունենք selenium-ները, որը այս պահին 5000-ից իջացրել ենք 3000 քանիս։ Ու մենք դեռ սպլանավորում ենք selenium-ը, որովհետև իրանք շատ ժամանակ են վատնում, նաև continuous integration-ը այլ այս ներքևում կարող տեսնենք, թե որ տեստերի վրա ինչքան է ծախսել։ Սրանք նո իրարից անկախ են, քանի որ իրանք պարալելնի են աշխատում, իրար հետ մի քիչ արագ է, բայց ասենք ամենաշատը աշխատում են սերենումները հետ ու ժամով։ Ու եթե այս ամեն ինչ նորմալ է, արդեն որ ստեղ ինտեգրած է GitHub-ը մեր SkyTab-ի հետ, սխում եք ու ինքը merge-անում։ Այսպես գործողությունն է, որ դուք լիքը լավ framework-ս ասիք, լիքը տեստեր գրեք, continuous integration-ը plan անեք, միայն 100% հասնեն։ Այնց հավես վերջում դες հավես գործողությունն է անում, որ կոդեր դրումը կա, դու սարքել ես, դու իրան maintenance-ը անում, այդ տեստերը սա pass են, developer-ները լավ կոդ են գրել, որակը բարձր է, իրան դիզեն տալիս։ Ու այդքան, եթե հարցեր ունեք ցանկացած տեսակի դեմից վերջի։ Ինչու coverage report-ների մեխանիզմ կա։ Selenium-ի համար ցավոք սրտի չէ։ Երկրորդ հարցը իսկ բանը կարող այդքան բանի տեսելու մեջ կապված չի, բայց ավելի cross browser test-երի համար ինչ-որ տարբերակներ կա։ Կա, նախ այն առաջ սլայդը ճիշտ է, ասենք բոլոր browser-ները սովորաբար Selenium-ի մալ ընդհանրապես layout test-ը, просто որ automated engineer-ը դրաման մասնում է, դա կարող է։ Այսինքն layout-ը որ դուք ես որ ինքը ասենք շատ browser-ներով, շատ վերսիաներով ցածրի այս ձևով ասենք թե։ Դուք պետք է ամեն վերսիայի համար գրեք, այս կամ չգիտեմ ինչ են ասում, այլ լինքը որ տես, վիզուալ տեսքը էս է։ Վիզուալ տեսքը դա արդեն երբ պետք է սքրինշոթ matching-ը դնի, դա ցուլի։ Մի հատ ցուլի թուր կա, որը տես շատ բարդ է։
ինքը our flake-ի է, մենք իրան փորձենք mobile application-ների համար օգտագործել։ Ինքը ինչ անում, կոնկրետ քայլեր անում, գալիս է ինչ-որ state-ի, ու սկսին shot անում, ու դու network resource-ները միտեղ ունես ճիշտ screenshot-ը ոնց պետք է լինի այդ քայլերից հետո։ Ու բռնում այդ screenshot-ը մաչան, ու դեռ դնում ես focus factor-ը, ասենք 80%-ով, եթե բռնում ես հասար։ Բայց իրանք շատ flake-ի են, իրանք maintain-անելը ահավոր դժվար է։ Շատ վերջից էլ մենք բակի հրաժարվեցինք։ Հիմա կա mobile application testing-ի tool-ը, որոնք որ օգտագործում է Selenium-ի Live-ը։ Միանք ավել ավելի աշխատում, քան այս SQL-ի բան չգիտեմ այդ matching-ը։ Ուրիշ հարց։ Ինքը մենակ visual ինչ որ ստացավ, այսինքն ինչ որ client-ը parse արեց դրան, դրանց կողմ բավարարում է response, թե կարող է ինքը գնա եւ PHP մակարդային կոդեր բանանի եւ այսինքն post-ը կամ get-ը parse-անի եւ դրանց հիմա մտածան չէ, տենց response-ը ինքը անում է, ինքը տեսանում է ինչ որ քո էկրաններ է մտնում, ինչ կոդում կա, հա եկավ գնաց, փոխվեց, այս մեկ եկավ, մեկ գնաց, ի՞նչ չեք տա, այս յան չեք տա։ Բայց թե ներքևի լեյերները միջակայքում տա։ Պարզապես որ ինքը PHP-ում ասենք printer post արեց, որ դրա համապատասխան ինքը բաներ քայլեր անում։ Չէ, չունեն։ Հա, իսկ հան platform-ը browser-ը քիչ չի ունեցել ինչ որ։ Որտեղ կա ինչ որ տարածված խնդիր, որ ինքն ինչ որ պայս սկսած մեկ չի աշխատում, ծառում է որ հարախփում, հա։ Գող եմ թոսար բրաուզերները Firefox-ի պես աշխատեն ու մենք պրոբլեմ չենք ունենա աշխատում։ Մենք ամենա հալածյուղի պես կնումա Firefox-ի վրա։ Ինքը որ աշխատում է պետեր ամեն անգամ բրաուզերը փակում է, բացում է։ Մեր framework-ը հիմա գրած է, որ ամեն test case-ի համար ինքը փակում, բացում է։ Հա, դրա համար է չեք ունեցա։ Որովհետև caching-ի խնդրից հիմնական փոսափելու համար են դա արել, ինքը մի քիչ ժամանակ շատ է տանում, այս բանը մտածում որ ձեր մշակենք, որ չբացի գոնե ամեն կլասի համար բացի փակի, որ մենք մի քիչ ժամանակ շանենք CI-ի վրա, էլի, բայց երկու ժամ գոնե մի քիչ ժամով չճաշենք։ Երկու ժամ բան բրաուզերը, հա, աշխատում։ Մի բրաուզերը, բայց նրանք պարալելնի են աշխատում։ Համի բրաուզերը մեծ արել է։ Քանի ստացած աշխատի դրա։ Կարամ ցույց տամ դա ոնց 20-ից ավելա սլայսներ։ Ինքը բաժանում է սլայսների վրա սուիթը, ամ ես սլայսերը սկսում ար անդը։ Ու էլի պարալելնի։ Իսկ հարումով ավելի արա։ Հիմա մենք մի հատ պրոյեկտ ունենք, որ փորձում ենք Firefox-ը փոխանեն Chrome-ով, որտեղ ստատիստիկան ցույց է, որ Chrome-ը ավելի usage-ը ավելի շատ է, քան Firefox-ը։ Դրա համար մենք փորձում ենք հիմա տեստերը ու ավելի արագ աշխատի։ Հիմա մենք transferring-ի վրա ենք, այսինքն փորձում ենք այդ suite-ը սկսել բանալ, բայց իր web driver-ը գրում է Google-ը, այսինքն երրորդ մասնակցում, այսինքն native չի, իրան դեռ integration-ի խնդիր կա ու customization-ի խնդիր կա։ Այսինքն այս տեստերը որ գրում է, այսինքն դեք որ գրում եք Chrome-ով տես բառը Firefox-ով, որը քաշատարություն չտա էլ իրականում, այսինքն driver-ի հարցը։ Driver-ի հարցը։ Driver-ը հարցը։ Մի driver-ի հարցը։ Ու մեկ էլ նոր բնական կարող է application specific ինչ-որ բաներ պետք լինի։ Դու կարող ես այսինքն ուրիշտես գրել։ Հիմա դες նորի վրա փոխում ենք։ Բայց հիմա արդեն ոնց էլ գործան, հատի մեջ են ուզում։ Դրական browser-ների մեջ արդեն լինել։ Դե կարողները specific specific։ Ոն դուս է գա, այդպես։ Հիմա շատ ալոջ է, այս մեր continuous integration-ն է։ Այդ նույն screenshot-ն է, որը որ էս արել էի։ Նույն տեսերի քանակով, այս տոկոսը նշանակում է, որ n կես տոկոս տեստերը ֆեյլինգ ալ, իգնորա դրա, այսինքն ինքը ռան չի ալ ինչ-որ պատճառով, բայց ինչ-որ մարդ դրելա վերան պես չի ռան ալ, կամ ասենք development-ի մեջ է, բայց։ Հա, որը Selenium-ով ասենք Angular JS դարձած է ստանդարտ, single page application։ Հա, Selenium-ը այն ինչ-որ ֆեյլինգ browser-ի մեջ ինչ երևում է, problem չի, դա է։ Չէ։ Բանդեղ cluster-ը մեկա գնա, ուղղակի պետքա դնել էլ ներ ունիք բաներ, որ իրանք էլ էլ բանն է, իսկ փաթով չան։ Ինչ թերություն կա, որ ասենք օրինակ կարմա ժազմ ունենց թույլ կա, որ unit testing, հա։ Նա ինչ որ առավելություն ունի Selenium-ում։ Selenium-ը տեստանում user-ի տեսանկյունով։ Դու դեռ էլ կարմա ժազմինը բանով դու կոդ ես տեստանում։ Բայց այն ինչ որ real user-ը տեստում ասենք acceptance test testing-ի բանի համար, ապա հաճոյ է Selenium-ը, որովհետև ինքը fuck տեստանում։ Այն ինչ որ դու տեսել ես։ Նորմալ կա, էլի։ Դավա JS error-ը դեռ չբռնի, բայց Selenium-ը բռնի։
Չեմ ստանդարտ։ Ես ուղղակի շատ եկան դեզ սյութի ասենք բանները։ Ասենք ձեր մոտ ունենց տեստ չկա, որ մեկ ասենք եթե fail արես, դրա հետոից ասենք 10 հատ ուրիշ տեստը նույնիսկ ռան տալը անիմաստ է, որտեղ ասենք իրանք այդ մի հատից են կախված։ Ինչ որ ձեր չկա, որ քեն սկանի, այսինքն ինչ որ սկիփանի է դրան կամ չէ պայմանը, որ սկիփանի է դրան, անցյալը կամ որովհետև մենք գրելու տեստ պետք է գրող տեստ գրողը պետք է մեկ շուրը լինի, որ այդ տեստը ուրիշ հետ կապ չունի։ Այսինքն ամեն տեստ հետ կապ ունի, այս դեպքում ոչ։ Հալաուրեն, պետք է տեստերը գրել նորից։ Պետք է գնալու են բոլոր տեստերը։ Հա, գնալու են, բայց այդ մասսայական շատ հազվագյուտ է, եթե մասսայական շուտ բանա, այնպես fail է դնում, այդ շակա որ հալ development-ը արվել, պետք է ու կարաս, երբ որ այդ բանը նկատում ես, որ իրանք սկսում ես fail-ը դնել, չես ուզում առաջ գնալիք ավելորքա։ Դու դա stop դաս, kill անես այդ միտը։ Continuous intervention-ի բանը, ռեսուրսը չվատնես, որովհետև դու արդեն problem ես տեսնում։ Ու գնաս fix-ես, քմիթանես, նորից ռանանես։ Այսինքն ավտոմատ sense ասած, որ եթե պայման դնել, որ եթե այսնի հատը fail-ը ղա գնացած ավան տատ չէ, բան գործում չունի։ Մենք չենք անում, բա տեսականորեն հնարավոր է, թվում է հնարավոր է, չէ՞, տեստերի իրարից կախվածությունները, բայց ես իմաստ չեմ տեսնում։ Որտեղ գինեմ։ Մենք կոնկրետ Հայաստանում չենք անում, performance-ը անում է US-ում։ Մենք ունենք։ Այս բանին չեմ կարա դես մանրամասն բան։ Մանրամասն չեմ կարա ասեմ այս բանին, չէ՞, որովհետև այդ թիմը նոր է ստեղծվել, այդ կոնկրետ մարդկա, որ զբաղվում է load testing-ով, performance testing-ով, ու ես մանրամասն չգիտեմ ասեմ, կոնկրետ որ օրինակով ասեմ։ Լավ։ Ինչ։ Չէ։ Ես ուղղակի ուզում եմ ճշտամ, այն որ սկզբից ասեցիք, դեռ մի բան ասեցիք, բանը, այսա framework-ը, հա, դրա համար ուզում եմ ցույց տամ real project-ում, ասենք մեր work front-ի project-ում, այդ չէ, այս մասը դժվար կա։ Կոդը core Java կոդը չենք։ Այդ Selenium-ը ստեղ տեստերը այդ package-ի մեջ, այս մնացածը սաղ framework-ա, ու framework-ը հիմնական ավելի մեծ ամեն page-ի համար։ Ես ինչ կարող կոդ բեյսի կանակով process-ը։ Դե դուք ասես հաստատ չունեք։ Ուստի արդեն տեստերն է հավաքած, համաձայնած ու շարունակեն։ Այն որը որ GitHub-ում կա, այն simple-ը որ ես դրել եմ, լրիվ նույն ստրուկտուրայով արած, ինչ որ մեր կոդերն արած, այն որ ես սարքել եմ այդ բանան, այդ GitHub-ում կա, ես commit եմ արել։ Ու կարամ, չգիտեմ, նորից event-ում կամ barcamp-ում դնեմ, դուք կարաք վերցնեք կամ չգիտեմ, ինձ տարվեք գրեք, ես դա։ Ուստեղ նույն այդ բաներն է, գլոբալ բաները, որ before-ում արվում ու տեստերում, երբ որ տեստ կոնկրետ մի տեստ specific է, preparation-ը API-ով անում, տեստի մեջ արվում։ Ու այդքանը։